Մայիսի 29-ին իջերվա ժամը 4-ին մոտ ոստիկանությունն էր զանգահարել Մայրաքաղաքի Հերածու փողոցում գտնվող մի խանութի վաճառողը։ Նա հայտնել էր, որ քիչ առաջ դիմակով մի մարդ մտել է խանութ, ձենքի նման վող առարկայով սպառնացել ու առար պահանջել գումար։ Սակայն այդ պահին հաճախորդը մտել եւ նա փախել։ Մեքենաներին ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունքի օպերատիվ խմբերը նաև փորձագետ ու շնավար։ Ձեռնարկվել են անհետաձգելի միջոցառումներ, սակայն հանցագործությունը ཐարմետկերով բացահայտել չի հաջողվել։ Դիմակով մարդուն հաջողվել էր ճողոպրել առանց հետքեր թողնելու։ Հավազակության հատանիշներով հարուցվեց քրիական գործ, սկսվեց հետևողական համագործակցված աշխատանք, որն արդյունք տվեց խորհրդանշական 40-րդ օրը։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության կենտրոնական բաժնի եւ Մարաշի բաժանմունքի կրիական հետախույզները իրացնելով ստացված օպերատիվ տվյալները եւ համագործակցելով քննչական բաժնի ծառայողների հետ բարձեցին որ ավազակային հարցակումը կատարել է Մայրաքայքի Արցախի փողոցի բնակիչ 27-ամյա Մի երիտասարդ։ Հուլիսի 9-ին ժամը 13:39-ին հայտնաբերվեց Արցախի փողոցում։ Բերման յենթարկվեց Մարաշի բաժանմունք, ներկայացված դեպքի նախաքննությունը վարող մարմինն ու ձերբակալվեց։ Ձերնարկում են միջոցառումներ հանցագործության գործիկը հայտնաբերելու ուղությամ փառուցված քրիական գորզի նախաքննությունը շ նակվում է Ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծեղ մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով